Ինչ է արվում Վանաձորում, կառավարության 6-րդ հրատապ ծրագրով 5 շենքի տանիք արդեն նորոգվել է։ 1-2-3 ծմերուկը բերեք կամ պարզապես 1-2-3 Վանաձորում ցուցադրվել է Տատիկ Պապիկների մասնակցությամբ ֆիլմը։ Սպիտակում վերածնունդը նշել է գործունեության 5-րդ տարեդարձը, եւ օրվա համայնքը Սարահարթ համայնքում գլխավոր խնդիրը ոռոգման ջրի ցանցի անմխիթար վիճակն է։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, սամոլրակի հիմնական թողարկումն է, բարեկցես։ Եվ այսպես, ինչ է արվում կառավարության 6-րդ հրատապ ծրագրով։ Վանաձորում օրինակ արդեն 5 շենքի տանիք է նորոգվել։ Հերմինե Յավրյանն է շարունակում։ Վանաձորում ու Լոռու մարզի մի շարք համայնքներում 6-րդ հրատապ ծրագրով մարզպետարանի եւ համայնքապետարանների միջոցներով իրականացվում են շինարարական աշխատանքներ։ Աջակցություն ստացող համայնքներն ու հատկացումների ուղղություններն առանձնացվել են ըստ խնդիրների առաջնահերթությունների, համայնքապետերի, բնակիչների բարձրացրած խնդիրների հիման վրա, դրանք քննարկվել են մարզպետի, հետո էլ տարածքային կառավարման արտակարգ իրավիճակների նախարարի աշխատասեղանի շուրջ, նշեց Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը։ Այսպես 6-րդ հրատապ ծրագրի շրջանակներում շենքերի տնիկների նորոգ մաննպատակով Լոռու մարզպետարանին հատկացված 130 միլիոն դրամից 49 միլիոն ուղվել է Վանաձոր։ Մարզկենտրոնում արդեն ավարտին են մոտենում վթարային 5 շենքերի, այդ թվում Չուխաջյան 7, Ներսիսյան 3, Տարոն 2, ԿՇՀ 3, Գիծ 8, Տիգրան Մեծ 71 և Մոսկովյան 60 շենքերի տանիքների նորոգման աշխատանքները։ Շենքերի սեփականատերերը ևս կատարել են ներդրում 10%-ի չափով։ Մնացել են կողքի, ասենք, ջրհորդաններ, մեջետ բանի հակա հրդեհային, ասենք, այդ նյութի ներկման աշխատանք, այդ կարգի։ Նախատեսվում է աշխատանքներն ավարտին հասնել մինչև նոյեմբերի 15-ը։ Հրատապի միջոցներով իրականացվում է նաև Վանաձորի մարզահամալիրի հատակի նորոգման, հանդերձարանների, մարզադահլիճի և որոշ սենյակների ներքին հարդարման գործընթացը։ Այս աշխատանքների համար առանձնացվել է ևս 5 միլիոն դրամ։ Գյուղատնտեսական քոլեջի մարզադահլիճի կառուցման և անցյալ տարի փլված պատի վերակառուցման համար 60 միլիոն դրամ։ 18 միլիոն դրամ էլ Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի հիմնանորոգման համար։ Հիմնական աշխատանքը գնալու է փայտե հին իրաճարտարապետական տեսք չենք կպել, թողել ենք հինը, ուղղակի այդ նեխած փայտերը եւ այլը փոխվել է եւ նաեւ գեղեցիկ, ասենք, տարածքը փակում ենք, ցանկապատում ենք բազալտե քարերով։ Նորոգման աշխատանքների տեխնիկական վերահսկողությունն իրականացվում է, այսպես ասած, դրսի կազմակերպությունների միջոցով եւ օրենսդրական կարգով։ Շինարարական կազմակերպությունը խոստանում է 1-3 տարվա երաշխիք։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ 1-2-3 ծմերուկը բերեք կամ պարզապես 1-2-3 Վանաձորում ցուցադրվել է Տատիկ Պապիկների մասնակցությամբ ֆիլմը։ Այստեղ ֆիլմը առաջինը դիտողներից էր նաեւ Վաչե Մատինյանը։ Վանաձորում ցուցադրվեց Ոսկե Ծիրան Երևանյան միջազգային կինոփառատոնի հայկական համայնքապատկեր մրցույթի լավագույն վավերագրական ֆիլմ ճանաչված 1-2-3-ը։ Այն նկարահանվել է 5 տարվա ընթացքում։ Ֆիլմը պատմում է ընտրյալներ պարային համույթի տարեց հերոսների մասին։ Նրանց միավորում է բարեգործական ճաշարանը եւ պարը։ Վերջիններս էլ, ինչպես ֆիլմում է ներկայացված, փոքրինչ անտեսված են հասարակության կողմից։ Միայնակ ծերերը այս նոր ընտանիքի եւ պարի միջոցով օրեցօր փորձում են ոչ միայն հաղթահարել անխուսափելի թվացող մենությունը, Վիշնու տարաբնույթի հիվանդությունները, այլ փոխում են իրենց միատոն ապրելակերպը։ Թվում է, թե յուրաքանչյուր ելույթ կարող է նրանց համար լինել վերջինը, սակայն ամեն անգամ նրանք դուրս են գալիս բեմահարթակ հաղթահարելու եւ առաջինը լինելու վճռականությամբ, շاؤنակելով երազել, զարմանալ ու զարմացնել։ Պարային խմբի Արորյան եւ անդամների մարդկային պատմությունները վավերագրել է ֆիլմի ռեժիսոր Արման Երիցյանը։ Խմբի գեղարվեստական ղեկավարը եւ պարուսույցը Ժասմինե Կարապետյանն է։ 2007 թվականից արդեն հիմնվեց կոնկրետ տարեցների խումբը, որտեղ միայն հաճախում են տարեցներ, եւ մեզ մոտ գալիս են մինչեւ 85-90 տարեկան տատիկ պապիկները։ 1-2-3 հաշվի ներքո էլ սկսվում է Պարի դասը, որի ընթացքում 66-ից 80-ամյա տատիկներն ու պապիկները սկսում են թռչկոտել։ Ռեժիսորը ներկայացնում է նաև նրանց առողջական խնդիրները, մենության վախերը, սոցիալական հարցերը, անձնական ողբերգությունները։ Լասնուցի ծաղարակ են հաջորդում միմյանց, ընտյալներից ամեն մեկն իր անձնական ողբերգությունները ապրում ու հաղթահարում է Պարի միջոցով։ Ի վերջո, բեմը նրանց համար անկատար երազանքների այն խորհրդանիշն է, որտեղ 1-2-3 հաշվից հետո փորձում են իրենց կյանքը ապրել ինչպես իրենք ուզեին, և ոչ այնպես, առանց երկու պարի ես կյանք չունեմ։ Երբ որ ելույթ եմ ունենում, ունկնդիրներին փոխանցում եմ իմ զգացմունքները։ Որևէ որ գալիս եմ պարի, ես ոնց ասած ջահել անում եմ,
որ շարժում եմ, մկանները շարժում եմ, ջայլանում եմ։ Արդեն զգում եմ, որ ինքնստինքյան ոտերս գնում, ասում եմ, քիչ նստի, հոգնածես, չէ, ասում եմ, պետք է պարեմ։ Վանաձորում ֆիլմի ցուցադրությանը աջակցել է Վանաձորի քաղաքապետարանը, ցուցադրությունները կազմակերպել են Արգիշտի Տաղբաշյանը և Գրիգոր Պողոսյանը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը սարահարթ, այստեղ գլխավոր խնդիրը ողոքման ցանցի անմխիթար վիճակն է։ Անի Հարությունյանն է զրուցել գյուղապետի հետ և պարզել համայնքի այլ խնդիրները ևս։ Լոռումարզի Սարահարթ համայնքում առաջնային լուծում պահանջող խնդիրը ոռոգման ցանցի նորոգումն է։ Վերջինիս վթարային վիճակից զատ ջրի սակավության հարցը խնդիրն էլ ավելի է խորացնում, ինչի արդյունքում տուժում է գյուղատնտեսությունը։ Սարահարթում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, համայնքի ղեկավարը նշեց, որ մանկապարտեզի առկայության դեպքում հաճախող երեխաների թիվը կանցնի 3 տասնյակից։ Հաջորդ տարի հավանաբար հրատապ ծրագրով մանկապարտեզ կկառուցվի, նշեց գյուղապետը։ Համայնքում չկա մշակույթի տուն, Սարահարթում 417 տնտեսություն և 1447 բնակիչ կա։ Համայնքում հակակարգտային կայանի անհրաժեշտություն ևս կա։ Գյուղտեխնիկան շահագործում է դեռևս խորհրդային տարիներից։ Ժամանակ առ ժամանակ վերանորոգում են կունորից շահագործում, նշում է գյուղապետը։ Չնայած խնդիրներին Սարահարթում դրական տեղաշարժ կա։ Համայնքում կա դպրոց բարվոք վիճակում, որը ջեռուցվում է։ Ճանապարհները բարեկարգ են, խմելու ջրի խնդիր չկա։ Փողոցային լուսավորության խնդիրը ևս լուծված է։ Գյուղը գազաֆիկացված է։ Հիմնական խնդիրները մեր ողորմման ջրի խնդիրն է և մանկապարտեզ։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Սպիտակ, այնտեղ էլ վերածնունդը նշել է գործունեության 5-րդ տարեդարձը։ Մանրամասները տեսանյութում են։ Սպիտակի մշակույթի տանը ներկայացվեց վերածված Սպիտակ երգի ստուդիայի հիմնադրման 5-րդ տարեդարձի նվիրված միջոցառումը։ Ստուդիայի գեղարվեստական ղեկավար Ինգա Մարտիրոսյանը նշում է, որ այս կարճ ժամանակահատվածում ստուդիայի սաները հասել են մեծ հաջողությունների։ Մենք արդեն սկսեցինք բազմաժանր աշխատանք տանել խմբի հետ, ու դրա շնորհիվ տարբեր փառատոների սկսեցինք մասնակցել։ Մենակ գուսանաշուղական ժանրում չէր երգը։ Վերապրած Սպիտակ երգի ստուդիան դեռ 2010 թվականին ուներ 3-20, բայց հիմա այն գերազանցում է 2 տասնյակը։ Նրանց երգացանկը բազմաժանր է, բայց հիմնականը հայրենասիրական հայկական ավանդական երգերն են, որոնց միջոցով սերմանում են հայրենասիրություն և սեր դեպի ազգայինը։ Ստուդիայի սաները մասնակցել են թե մարզային փառատոների և թե բարեգործական միջոցառումների արժանացել պատվոգրերի։ Վերապրած Սպիտակ ստուդիայի ստեղծմանը և գործունեությանը աջակցում են մի շարք կառույցներ ու անհատներ, այդ թվում նաև Սպիտակի քաղաքապետարանը։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Սպիտակ։ Տեղեկացնենք նաև, որ այսօր ժամը 17:40-ին և դրանից հետո յուրաքանչյուր աշխատանքային օր նշված ժամին Ֆորտնան կայարարցակի երջանկության արցունքները հեռուստասերիալը բաց չթողնեք։ Առաջին մասը այսօր ևս մեկ անակնկալ կամերի եթերում 21:40-ին էլ եթեր կայարարցակվի Վերջին հայրիկը հեռուստասերիալի առաջին մասը, այն ևս այսուհետ կարող եք դիտել յուրաքանչյուր աշխատանքային օր։ Այսքան այս թողարկման համար կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակի մասին տեղեկություններին։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։ Զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Evadent Ստոմատոլոգիական Կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում,
Ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 10-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 10 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին՝ Տաշիրում 0-ից մինչև 6, Ալավարդիում գիշերային ժամերին կախտեսվում է 4-3-ը մինչև 10, Սպիտակում 2-ից մինչև 9 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 1-3-ը մինչև 10 աստիճան, Վանաձորում գիշերը 5-3-ը մինչև 11, իսկ մայրաքաղաքում գիշերը 4-3-ը մինչև 10 աստիճան տաքություն։ Հայաստանի տարածքում նոյեմբերի 10-ից 12-ին շրջանների մեծ մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Մարզերում կտեղադյուն և ձնախառն անձրև։ Խոսքը Շիրակի, Կոտայքի, Գեղարքունիքի, Լորվա, Արագածոտնի մարզերի, ինչպես նաև Վայոց ձորի լեռների ու Սյունիքի նախալեռների մասին է։ 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Վաղվանից օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 9-ի ժամը 15:00-ի դրությամբ Սևանում Մարտունիում Վարդենյաց լեռնանցքում տեղում է ձյուն։ Միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհները բաց են։ Եղանակի մասին այսօր այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։